Բարև, սիրելի հետևորդներ, այսօր միասին կգործենք այս նախշը, որը կարող եք օգտագործել որպես մանկական ադյալ, գլխարկներ, շարֆեր, ժակետ, մանկական ժակետ է կարող եք գործել, ինքը բավականին հաստ է լինում, գործվածքը սա հետևամասն է, բավականին հաստ է նման գործվածքներ գործելու համար, շարֆեր, բավականին, եթե կարողանում եք գործել շուղերով պայուսակներ, նաև կարող եք պայուսակներ էլ գործել, ինչու՞ չէ նաև մանկական զգեստներ, գրպաններ, այս նախշը ամեն ինչի համար կարող եք օգտագործել։ Նախշը բաղկացած է 3 օղակից, ընդամենը հավաքում եք 3-ի բաժանվող թիվ պլյուս 2 օղակներ անկյունների համար և վերջ, իսկ բարձրությունը 12 շարք, ինքը այսպես թեքվում է։ Ուրեմն հիմա կհավաքեմ 17 օղակ, որպեսի ձեզ ցույց տամ, 15 նախշի համար, 2-ը անկյունների, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17. Ճիշտ ասած, ուզում եմ ավելի բարդ նախշերել ձեզ ցույց տամ բլուզների համար, որ այդպես լայն կրում են և նախշն էլ բավականին լայն է, ամեն մի նախշ է այդպես մեծ-մեծ, մոտավորապես 15 սանտիմ։ Եթե ցանկանաք, կարող եք գրել, նաև կարող եք կոմենտներ էլ գրել, ինչու՞ չէ։ Ուրեմն, նախշի առաջին շարքը գործում ենք թարս, այս առաջինը հանում ենք, եթե որևէ իրեք գործում, սա 12-րդ շարքը բարձրանում է և արդեն նախշով է վերջանում, այստեղ ուրիշ գործվածքով, եթե ուզում եք գեղեցիկ ավարտվի, կարող եք մեկ շարքել թարս գործել, քանի որ մենք այսպես ենք գործում, նայեք թել այս կողնա, առաջին շարքը այսպես է գալիս, բայց նախշը երևում է թարս 30-ում, դրա համար կարող եք եվս մեկ շարքել այսպես թարս գործել, որպեսզի այս հատվածը գեղեցիկ լինի ավարտելուց, այմա ամբողջը թարս, հիմա երկրորդ շարքը, առաջինը հանում ենք, մեկ ուղիղ, սա հանում ենք, թելը ետևում, 2 ուղիղ, հանում ենք, սա թելը ետևում, 2 ուղիղ, կրկին, սա հանում ենք, թելը ետևում, 1, 2 ուղիղ, հանում ենք, թելը ետևում, 2, կրկին, հանում ենք, թելը ետևում, և 1 ուղիղ, վերջինը թարս։ Թարս 30-ում սա 3-րդ շարքն է, գործում ենք թարս, իսկ այս հանածները
Կրկին հանում ենք, բայց արդեն թելը դեպի ձեզ։ Այսպես։ Կրկին 2։ Թարս, սա հանում ենք։ 2 թարս։ Սա հանում ենք, թելը դեպի ձեզ։ Երկու թարս հանում ենք, վերջին մեկ հատը թարս և վերջինը ինչպես միշտ թարս։ Հիմա 4-րդ շարքը։ Մեկ թարս, թարսը ետևից ենք հանում, որը որ հանել ենք, այստեղ նայեք ինքը հանածն է, դա միշտ գործում ենք ուղիղ, ամեն այս ուղիղները ամբողջը մեր հանածներն են, մնացածը թարս ենք գործում, սա ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ, 2 թարս, մեկ ուղիղ, 2 թարս, մեկ ուղիղ և սա թարս և վերջինը ինչպես միշտ թարս։ 5-րդ շարքը գործում ենք ամբողջը թարս։ Թարսերը գործում ենք անպայման հետևի կողմից, որովհետև ես գործեցի դիմացից 2 շարք, ձգվում էր գործվածքը, գարմոշկի նման այդպես ոնց որ հավաքած լիներ, իսկ երբ որ արդեն սկսեցի այսպես հետևից գործել, ինքը արդեն գործվածքը նոր լայնացավ։ Հիմա ես ձեզ ցույց տամ, նայեք, այստեղ ես գործել եմ թարսը դիմացի թելից, իսկ հետո արդեն այսքանը, նայեք, ինքը արդեն պարզ երևում է, գործել եմ ետևի թելից, սա հենց գործել եմ, որ ձեզ ցույց տալու համար, որ ինչպես է ինքը ձգում գործվածքը, նայեք, այստեղ ինչքան պարզ է երևում, այստեղ ինչ որ իրար գլխի լինեն։ Դե համար թարս երեսից, եթե ուղիղ է երևում, թարսը պետք է գործել ետևի թելից, այսպես։ Մի քիչ անհարմարություն է լինում, գիտեմ, բայց դա է գործվածքը։ Եթե ուզում ենք սիրուն գործել, պետք է մի փոքր տանջվենք։ Հիմա արդեն 2-րդ նախշն է գալիս, այսպես ասած, ոնց որ այսպես շարքերով է, 3 շարք։ Հիմա մեկը հանում ենք, 2 ուղիղ, մեկը հանում ենք, 2 ուղիղ, մեկը հանում ենք, թելը կրկին ետևում, 2 ուղիղ, մեկը հանում ենք, 2 ուղիղ, հանում ենք 2 ուղիղ և վերջինը թարս։ Հաջորդ 30 կրկին թարսերը գործում ենք ինչպես որ կա, իսկ հանածը կրկին հանում ենք, բայց թելը դեպի մեզ։ Կրկին 2 թարս, սա հանում ենք, 2 թարս, և սա հանում ենք։
Վերջինն է ինչպես միշտ թարս։ Հիմա գործում ենք 8-րդ շարքը։ Հանում ենք առաջինը, սա մենք հանել էինք նախորդ երկու շարքերում, սա գործում ենք ուղիղ, մեկ ուղիղ, երկու թարս։ Այս նախշը հիշելու համար միշտ ասեմ, որ այս ուղիղները պետք է ոնց որ սկսվեն երկու ուղիղից, միշտ այս առաջինը հանում եք երկու ուղիղ, հանում եք երկու ուղիղ, եթե հանկարծ կշփոթեք որերորդ շարքն եք հասել։ Մասա, մեկ ուղիղ, երկու թարս։ Ինքը միշտ ուղիղ է գործվելու, դրա համար պետք է այդպես կարողանաք հասկանաք որտեղ եք հասել, եթե իհարկե չեք ցանկանում ձեզ մոտ նշել։ Մեկ ուղիղ, երկու թարս։ Մեկ ուղիղ, այստեղ ինչ-որ մի բան բաց եմ թողել, հիմա ուղեմ, ոչինչ բաց չէի թողել, մեկ ուղիղ, երկու թարս։ Եվ վերջինը թարս։ Հիմա գործում ենք 9-րդ շարքը, գործում ենք ամբողջը թարս։ Մեկ, երկու, այսպես և շարունակ։ Հիմա գործում ենք արդեն 10-րդ շարքը, առաջինը հանում ենք, գործում ենք 1, 2 ուղիղ, 1-ը հանում ենք, 1, 2 ուղիղ, մեկը հանում ենք, մեկ, երկու, մեկը հանում ենք, մեկ ուղիղները սկսում ենք միշտ այս ուղիղից, մեկ, երկու, մեկը հանում ենք, մեկ, երկու, մեկը հանում ենք, և վերջինը թարս։ Հաջորդ 30, 11-րդ շարքում առաջինը հանում ենք, սա կրկին հանում ենք, որովհետև հանած էր, թելը դեպի մեզ, երկու թարս, կրկին հանում ենք, երկու թարս, հանում ենք, երկու թարս։ Հանում ենք, և վերջինը ինչպես միշտ թարս։ Մեզ մնաց մեկ շարք ընդամենը, և որպես գեղեցկությամբ, որ վերջում ավարտենք, վերջում կգործենք եվս ամբողջը թարս։ Բայց հիշում ենք, որ մենք, երբ որ գործում ենք ամբողջը թարս, դա մեր հաջորդ նախշի սկիզբն է։ Կհանում ենք, երկու թարս, մենք, երկու, այս հանածը նախորդից, որ հանել ենք,
Գործում ենք ուղեղ։ Երկու թարս։ Այս հանածը ուղեղ։ Մեկ ուղիղ, երկու թարս, վերջինը ուղիղ, սա ուղիղ և այս մյուսը արդեն թարս, ահա արդեն մոտավոր երևում է նախշը, հիմա վերջինը կգործենք թարս, որպիսի մեր նախշը ամբողջական երևը արդեն, վարդագույնի վրա ավելի լավ է երևում, բավականին գեղեցիկ նախշը, հենց ավելի շատ, եթե հաստ շուղերով օգտագործեք, ինքը ավելի այսպես երևացող կլինի, որպես մանկական ադյալ ինձ թվում է շատ հիանալի կլինի, ես երևի թե կփորձեմ, մի քիչ հաշվարկ է պահանջում, ուշադրություն, ահա, այսօր այսքանը, բաժանորդագրվեք ալիքին, կոմենտներ գրեք, ինձ համար շատ հաճելի կլինի, այսօր այսքանը, պակա, կհանդիպենք նոր տեսանյութերի ժամանակ։